Ես Ալինա Մկրտչյանն եմ, 2023 թվականին տեղահանվել եմ Արցախի Մարտակերտի շրջանի Վանք գյուղից։ Պատերազմը որ սկսվավ, երեխաների կեսը դպրոցում, կեսը պարտեզում, մեծերը աշխատանքի, որ գյուղից դուրս եկանք, սեպտեմբերի 20-ն էր։ Սկզբից մնացել ենք Ջերմուկում, հետո նոր արդեն մի ամիս անց տեղափոխվել ենք Եղեգնաձոր, արդեն վարձով ենք բնակվել ստեղ։ Մի օր մեզ զանգեցին համայնքային զարգացում հասարակական կազմակերպությունից, տեղեկացրին, որ դասընթացներ կա հրուշակագործության, քանի որ խմորեղենի հետ աշխատելը սիրում եմ։ Մասնակցեցի դասընթացներին, բավականին գիտելիքներ ձեռք բերեցի ու սկսեցի այդ աշխատանքով ես զբաղվելը։ Սկզբից ծանոթները մեկը մյուսին ասելով, տենց պատվիրատուներ ձեռք բերեցի։ Հետո էջ բացեցի, էջի միջոցով սկսեցի աշխատելը։ Ունեմ բազմաթիվ պատվիրատուներ, առաքումներ ունենք, առաքումները ամուսինս ա կատարում։ Մտադրություն ունենք սննդի կետ բացենք, մեր բիզնեսը ավելի ընդլայնենք։ Տանը աշխատում ա ամուսինս ու ես։ Ուրիշ աշխատող ուժ չունենք, երեք հատ անչափահաս երեխաներ ունեմ։ Արցախում հրուշակագործությամբ չէ, չեմ զբաղվել, իսկ ստեղ պիտի անես, մի ինչ-որ բանով պիտի զբաղվես, որ կարանաս ընտանիքդ պահես։ Հիմնականում պատրաստում եմ փախլավա, մեղրով տորտ, բիսկվիտային տորթեր, կտրովի թխվածքներ, ժենգյալով հաց, կարկանդակ։ Ամեն տարի մասնակցել եմ պոպոկի փառատոնին, Արենի գինու փառատոնին։ 23 թվականից տեղափոխվելուց հետո արդեն մեր հիմնական աշխատանքը էս ա։